Ուշադրություն, սիրելի բարեկամ, եթե ձեր գնաց ինքնաշարժը ձեզ կանգնեցնում է որոշակի դժվարությունների առջև, առանց ապաղելու զանգահարեք Կալիֆոռնիա Lemon Law Center փաստաբանական գրասենյակ, ուր մեր մասնագետները կհայտնաբերեն ձեր ինքնաշարժի թերությունները և դուք ըստ Կալիֆոռնիա օրենքի կվերահատուցվեք։ Մենք վարձատրվում ենք ձեր գործի հաջողավարտի դեպքում։ Մինչ այժմ մեզ դիմաց հաջողությունների 99%-ը դրական լուծում են ստացել ընդամենը 35 օրվա ընթացքում։ Անվճար խորհրդակցության համար զանգահարեք 828-547-5777 հեռախոսահամարով։Cars Autocentron առաջարկում է նոր եւ օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաութ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆոռնիա, Սենտրալ եւ Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063. Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Բելգիայի վարչապետ Շարլ Միշելը երկրի ներկայացուցիչների պալատում իր կառավարության անունից ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Ես կարծում եմ, որ 1915-ից 1917 թվականների ողբերգական դեպքերը, որոնք նախաձեռնվել էին Օսմանյան կայսրության վերջին կառավարության կողմից, պետք է որակվեն որպես ցեղասպանություն, ասել է Շարլ Միշելը, պատասխանելով մեծամասնություն կազմող խմբակցության երկու պատգամավորների հարցին։ Վարչապետը նաև ընդգծել է Թուրքիայի և Հայաստանի միջև երկխոսության անհրաժեշտությունը։ Նա նշել է նման զանգվածային սպանությունները որակելու մեջ միջազգային դատական մարմինների առաջնային դերը և հիշեցրել, որ Բելգիայի Սենատը 1998 թվականին համապատասխան բանաձև էր ընդունել։ Վարչապետի հայտարարությունը ջերմ ծափողջունների է արժանացել գրեթե բոլոր պատգամավորների կողմից, ողջունելով այդ հայտարարությունը նոր ֆլամանդական դաշին կուսակցության պատգամավոր Պետեր դե Ռովերը հայտարարել է բանաձևի նախագիծ առաջարկելու մասին, որը թույլ կտա այդ հարցով առաջ շարժվել։ Երևանի Ազատության հրապարակում այսօր երեկոյան ընդդեմ էլեկտրաէներգիայի թանկացման հավաքը վերաճել է մեծ նստացույցի։ Սկզբնապես ոչ թալանի նախաձեռնությունը որոշել էր հավաքը և երթանել, սակայն հավաքի ընթացքում որոշվել է նստացույց անել։ Ինչպես հայտարարել են շարժման անդամները, Ազատության հրապարակում հավաքված քաղաքացիները հրապարակում կմնան մինչև երկու շաբթի։ Նրանք իշխանությունների ժամանակ են տալիս մինչև երկու շաբթի երեկոյան, ու եթե մինչև վերջնաժամկետը իշխանությունները չփոխեն հոսանքը թանկացնելու որոշումը, իրենք կշարժվեն դեպի Բաղրամյան 26 նախագահական նստավայր։ Ոստիկանությունը, իդեմս գնդապետ Վալերի Օսիպյանի, սկզբում հայտարարել է, թե իրենք ուժով ցրելու են նստացույցը։ Դրա համար նրանք նաև ջրցաններ և փշալարեր էին բերել, բախումներ հրահրել, սակայն ժողովրդի ճնշման տակ թույլատրել են նստացույցը շարունակել։ Ցուցարարները, նշենք, պահանջում են չեղարկել հոսանքի սակագնի բարձրացման որոշումը։ Բողոքի ակցիա եղել նաև Գյումրիում։ Հունիսի 19-ին ապօրինի հրազեն պահելու կասկածանքով ոստիկանության 6-րդ վարչություն Բերման է ենթարկվել Թևոս Սաֆարյանը Բենտլի մակնիշի ավտոմեքենայով, նույն ավտոմեքենայում նրան ուղեկցող Կարեն Բագրատունյանը, որը առավել հայտնի է Սամբիստ Կարեն Մականվամբ, Հարություն Ալեքսանյանը, որն առավել հայտնի է Քանաքերցի Հարութ Մականվամբ, ինչպես նաև Սաֆարյանի 3 այլ ավտոմեքենաներով ուղեկցող ևս 7 անձ։ Բերման ենթարկվածների անձնական խուզարկության արդյունքում Բենտլիի ավտոմեքենայի մեջ գտնվող Կարեն Բագրատունյանին պատկանող պայուսակի միջից հայտնաբերվել է առանց գործարանային համարի ՏՏ տեսակի ատրճանակ լիցքավորված 8 փամփուշտով։ Նույն մեքենայի վարորդ Արմեն Ղարիբյանին պատկանող պայուսակի միջից հայտնաբերվել է ևս 1 հատ առանց գործարանային համարի ատրճանակ։ Ուղեկցող անձանցից մեկի մոտ հայտնաբերվել է շականակագույն չորացված զանգված, կատարվում է
հետաքննություն։ Կորոնավայրուսը հասել է Թայլանդ, դիտենք տեսանյութը։ Թայլանդի առողջապահության նախարարությունը հաստատել է մերձավոր արևելյան շնչառական համախտանիշի կորոնավայրուս MERS-ով վարակվելու առաջին դեպքը երկրում։ Գերատեսչության ղեկավարի խոսքով վիրուսից տուժել է Օմանից ժամանած մի ձեռնարկատեր։ MERS-ով վարակվելու մասին տեղեկությունն առաջին անգամ հունիսի 17-ին հայտնվել է թայլանդական մի շարք լրատվամիջոցներում և սոցցանցերում։ Մինչդեռ Հարավային Կորեայում կորոնավայրուսի տարածման տեմպերի դանդաղում են արձանագրել։ Հանրապետության առողջապահության նախարարության տվյալներով ընթացիկ ցուցանիշը ամենացածրն է հունիսի 3-ից ի վեր։ Չնայած դրան, կորոնավայրուսի զոհ է դարձել ևս 1 մարդ, այդպիսով հիվանդության հարուցած բարդացումներից մահացածների թիվը հասել է 24-ի։ Հիվանդության բռնկումից հետո վիրուսը ախտորոշվել է 166 մարդու մոտ։ Կորոնավայրուսով հիվանդանալու առաջին դեպքը Հարավային Կորեայի տարածքում գրանցվել է մայիսի 20-ին։ Պարզվել է, որ վիրուսը, որը տարածվում է օդակաթիլային ճանապարհով, բերվել է Կորեայի քաղաքացու կողմից, որը վերադարձել էր մերձավոր արևելքի երկրներ կատարած ուղևորությունից։ Կորոնավայրուսը առաջին անգամ մարդու մոտ բացահայտվել է 2012 թվականին Սաուդյան Արաբիայում։ Դրանով վարակվելու դեպքեր են գրանցվել 23 երկրներում, որտեղ պաշտոնապես հաստատվել է մարդկանց վարակվելու ավելի քան 1100 դեպք, որոնց 40%-ը մահացու ելք է ունեցել։ Հիվանդությունը սկսվում է որպես սովորական շնչառական ինֆեկցիա, որը ուղեկցվում է տենդով, հազով և թոքաբորբով, բայց արագորեն ծանր ընթացք է ստանում։ Իրաքի պաշտպանության նախարարությունն հայտարարել է, որ երկրի զինված ուժերը 1 օրում իրաքյան 3 նահանգներում ոչնչացրել են իսլամական պետության ավելի քան 120 գրոհայինների, ինչպես նաև նրանց տեխնիկան և տեղակայման կետերը։ Այս մասին հայտնում է արաբական Ալ Մանար հեռուստալիքը։ Անվտանգության ուժերը ավիացիայի աջակցությամբ ոչնչացրել են 124 գրոհայինների, ավերել նրանց 4 որջեր, ոչնչացրել 8 միավոր մարտական տեխնիկա Անբար, Քիրկուկ և Սալա ադ-Դին նահանգներում, հայտնում է հեռուստալիքը։ Համաձայն հայտարարության, ավիահարվածների արդյունքում Ռամադիում ավերվել է իսլամիստների շարիաթական դատարանի շենքը, ինչպես նաև Անբարի Հուսայբա շրջանում խոշոր ֆաբրիկա, որը արմատականների կողմից օգտագործվել է որպես զենքի պահեստ։ Կեղծ դեղերի առցանց առևտրի կանխարգելման միջազգային արշավի շրջանակներում 115 երկրներում Ինտերպոլի անցկացրած Պանգեյա գործողության արդյունքում ձերբակալվել է 156 մարդ, արգրավել 81 միլիոն դոլարի դեղամիջոց։ Ինչպես հաղորդում է Ինտերպոլի մամլոարտագրության մեջ, անցած հաղորդագրությունը ամենամասշտաբայինն է եղել պատմության մեջ։ Նրան մասնակցել են 236 ոստիկանական և մաքսային կազմակերպություն, առողջապահության կարգավորողներ։ Արդյունքում արգրավել է 27 միլիոն փաթեթ դեղամիջոց, ամբողջ աշխարհում արգելափակվել է 2414 կայք։ Արգրաված ապրանքի 30%-ից ավելին, 25 միլիոն դոլար արժեղությամբ բաժին է ընկնում Մեծ Բրիտանիային։ Հաղորդվում է, որ Մեծ Բրիտանիայի դեղամիջոցների և բժշկական նշանակության արտադրանքների շրջանառության վերահսկողության վարչությունը մի քանի ստուգումների ընթացքում արգրավել է 62 միլիոն չափաբաժին նիհարելու ապորինի միջոց, էրեկտիլ դիսֆունկցիայի դեմ դեղեր և այլ դեղամիջոցներ, 1400 կայք արգելափակվել է, 7 մարդու նկատմամբ հետաքննություն է տարվում։ Մահացել է մոլորակի ամենածեր բնակչուհին։ Միացյալ Նահանգներում 116 տարեկան հասակում մահացել է մոլորակի ամենածեր բնակչուհին Ջերալին Թելին։ Այդ մասին հաղորդել է Associated Press գործակալությունը։ Թելին մահացել է Միշիգան նահանգի Դեթրոյթ քաղաքի արվարձանում գտնվող իր տանը։ Ինչպես հայտնել է նրա դուստրը Թելմա Հոլվեյը, երկարակյացը վերջերս հոսպիտալացվել էր թոքերի հիվանդության պատճառով, բայց այնուհետև դուրս էր գրվել հիվանդանոցից։ Ջերլին Թելին ծնվել է Ջորջիայի Մանտրոս քաղաքում, իսկ Միշիգան է տեղափոխվել 1930-ական թվականներին։ Նրա ամուսինը նույնպես երկար կյանք է ապրել, մահանալով 95 տարեկան հասակում։ Թելին պատմում էր, որ երբեք չի ծխել և ալկոհոլ չի օգտագործել, բայց դրա հետ մեկտեղ ոչ մի հատուկ ջանք չի գործադրել իր կյանքը երկարացնելու համար։ Detroit Free Press 13 տված հարցազրույցում նա հայտարարել է, թե չգիտի երկարակեցության գաղտնիքը,
ամեն ինչ Աստծո ձեռքերում է։ Ես պարզապես ապրում եմ եւ ոչինչ չեմ կարողանել դրա հետ ասել նա։ Այժմ, ինչպես հետևում է Greenology Research Group միջազգային գերոնոտոլոգիական ծառայության տվյալներից, մոլորակի ամենածեր բնակչուհին դարձել է ամերիկուհի Սյուզանա Ջոնսը Նյու Յորքի Բրուքլին շրջանից։ Այս տարվա հուլիսին լրանալու է նրա 116 ամյակը։ Ֆինանսների նախարարությունը մտադիր է $10 անվանական արժեքով թղթադրամի վրա կնոջ դիմանկար տեղադրել, իսկ թե դա ում դիմանկարը կլինի, պետք է որոշվի հասարակական քվեարկությամբ։ Նոր թղթադրամները կթողարկվեն 2020 թվականին Ժամանադրության 19-րդ փոփոխության 100-րդ տարեդարձի արդիվ, որը թույլ տվեց կանանց մասնակցել քվեարկություններին։ Ես հպարտ եմ, որ նոր $10-անոց թղթադրամների վրա վերջին 100 տարում առաջին անգամ կնոջ պատկեր կլինի, հայտարարել է ֆինանսների նախարար Ջեյքոբ Լյուն։ Վերջին կինը, որի նկարը հայտնվել է ամերիկյան թղթադրամների վրա, եղել է առաջին նախագահ Ջորջ Վաշինգտոնի կինը, Մարթա Վաշինգտոնը։ Նրա պատկերով արծաթե սերտիֆիկատը օգտագործվել է 1891-ից 1896 թվականներին։ Ներկայումս $10-անոց թղթադրամի վրա պատկերված է ֆինանսների առաջին նախարար Ալեքսանդր Համիլթոնի նկարը։ Չինացիները Միացյալ Նահանգներում բնակարան ձեռք բերող օտարերկրացիների շարքում առաջին տեղն են զբաղեցրել։ Ամերիկյան Ռիելթորների ազգային ասոցիացիայի տվյալներով անցյալ տարվա ընթացքում անշարժ գույք ձեռք բերող Չինաստանի քաղաքացիների թիվը 12-ից հասել է 16%-ի։ Իսկ կանադացիների թիվը, որոնք միջ այդ մեծ տարբերությամբ առաջին հորիզոնականում էին, 23-ից նվազել է 14%-ի։ Երրորդ տեղում հնդիկներն են 8% ցուցանիշով։ Ընդհանուր առմամբ Չինաստանի քաղաքացիները 28.6 միլիարդ դոլարի անշարժ գույք են ձեռք բերել, կանադացիները 11.2 միլիարդ, հնդիկները 7.9 միլիարդ դոլարի։ Չինացիների գնաց բնակարանների միջին արժեքը կազմել է շուրջ $832,000, կանադացիներին է շուրջ $380,000. Գերմանացին բառացիորեն կիսել է ունեցվածքը բաժանումից հետո։ Գիտենք, Գերմանիայի բնակիչը քաղաքացիական կնոջից բաժանվելուց հետո սղոցով երկու մասի է բաժանել համատեղ ձեռք բերած իրերը և իրեն պատկանող մասը աճուրդի հանել eBay-ում։ 12 տարի տևած քաղաքացիական ամուսնությունից հետո սղոցի տակ են հայտնվել հեռուստացույցը, Apple MacBook Pro notebook-ը, կահույքը, հեծանիվը, փափուկ արջուկը և այլ իրեր։ Աճուրդի անված ամենաթանկարժեք իրը iPhone 5i կեսն է, 24.50 եվրո արժեղությամբ, իսկ Opel մեքենայի առաջնային մասը կարելի է ձեռք բերել ընդամենը 4.5 եվրոյով։ Տղամարդը նաև տեսանկարահանել է, ինչպես է կիսում իրերը և տեղադրել համացանց, որը 3 օրվա ընթացքում մոտ 1.5 միլիոն դիտում է ավակել։ «Շնորհակալ եմ 12 լավագույն տարվա համար, Լաուրա, դու իսկապես արժանի ես կեսին, շնորհավորանքներս ինձ փոխարինողին», մակագրել է գերմանացին։ Լոս Անջելեսում քանդել են հայտնի տունը, որտեղ ապրել է ամերիկացի դերասանուհի սեքս խորհրդանիշ Մերիլին Մոնրոն առաջին անգամ այս քաղաք տեղափոխվելուց հետո։ Բուլդոզերները տան մոտ են եկել երկու շաբթի, իսկ արդեն չորեքշաբթի նախկին տնից մնացել է միայն աղբակույտը։ Դրա տեղում կկառուցվի բազմահարկ բնակելի շինություն։ Դերասանուհու բազմաթիվ երկրպագուների տունը պահպանելու փորձերը ապարդյուն են եղել։ Լոս Անջելեսի պատմական ժառանգության հանձնաժողովի հատուկ լսումները նշանակված են եղել հունիսի 18-ին։ Այնտեղ ներկայացվել է շինության ազգային ժառանգության կարգավիճակ շնորելու հարցը, սակայն տարածքի սեփականատերերը չեն սպասել լսումներին և քանդել են Մոնրոյի տունը։ Դատարանը արդեն նրանց գործողությունները օրինաչափ է անվանել։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկու շաբթի մեր սովորական ժամին։